Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ էքսկլյուզիվ, անկրկնելի, մոգական, աստրոմագիա և թալիսմաններ յութուբյան ալիքում, որտեղ դուք կգտնեք գերհզոր, բայց շատ պարզ և արդյունավետ, զանազան մոգական արարողակարգեր, հմայախոսություններ, հնարքներ, որոնք կօգնեն ձեզ հաղթահարել ցանկացած կենսական խնդիր և դժվարություն և ապրել ավելի ներդաշնակ, երջանիկ, բարեկեցիկ և ուրախ կյանքով։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ այժմ ասելով ես ի նկատի ունեմ մինչև 2026 թվականի հուլիսի 14-ը, լուսինը մարող է։ Եվ ահա, մարող լուսնին, իհարկե, մենք ազատագրվում ենք բոլոր կենսական խնդիրներից, դժվարություններից, հիվանդություններից, բարդ իրավիճակներից, և այն հմայախոսությունը, որ այժմ ես կառաջարկեմ ձեր ուշադրությանը, հենց միտված է դրան, սիրելի բարեկամներ, բայց պետք է կարդալ այս հմայախոսությունը արեգակնային կամ ցերեկային լուսնին։ Այսինքն, այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին, միաժամանակ լուսավոր ժամերն են օրվա և երևում է լուսինը, այսինքն և արեգակը, և լուսինը միաժամանակ ծագել են և երևում են երկնակամարում։ Միայն այդ ժամանակ դուք կարող եք կատարել այս գերհզոր շշուկ հմայախոսությունը։ Եվ ամեն անգամ, երբ տեսնում եք այս նվազող լուսինը, ցերեկային կամ արեգակնային նվազող լուսինը, դուք կարող եք սա կատարել։ Եվ ո՞րն է այս հմայախոսության հիմնական նպատակը։ Դա ձեր բոլոր խնդիրների, կենսական դժվարությունների, հիվանդությունների, կյանքի դառնության, բարդությունների, խճճված իրավիճակներից ազատագրումն է։ Այսինքն, իբրև ինչպես և լուսինը նվազելու է և մաշվելու է և հետո նորից, այսպես ասած, ծնվելու է, վերանալու է, հետո նորից ծնվելու է, այնպես էլ վերանալու են ձեր բոլոր հիվանդությունները, ձեր հիվանդությունների ուժը չեզոքանալու է, ձեր խնդիրներն են չեզոքանալու, խճճված իրավիճակներն են չեզոքանալու, բարդություններն են վերանալու, ֆինանսական խնդիրներն են վերանալու։ Այսինքն, սա ունիվերսալ շշուկ հմայախոսություն է, որը օգնում է ազատագրվել ձեզ կյանքի անցանկալի երևույթներից։ Ահա, տեսնում եք այդ լուսինը ձեր էկրաններին, այժմ դուք տեսնում եք այդ ցերեկային լուսինը, երեք անգամ, սիրելի բարեկամներ, կարդացեք այն հմայախոսությունը, որը կլինի այս վիդեոյի տակ նկարագրության մեջ, և վերջ։ Այսքանը, սիրելիներս, անպայման բաժանորդագրվեք Աստրոմագիա և թալիսմաններ իմ յութուբյան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում և հետևեք ինձ նաև Facebook-ում, YouTube-ում, Աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի հետ իմ յութուբյան ալիքում, TikTok-ում, Instagram-ում, Telegram-ում և այլուր։ Ցտեսություն։